Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 142 նոր դեպք, ապակինվել է եւս 72 մարդ։ Արձանագրվել է մահվան 1 դեպք։ Պացիենտը եղել է 81 տարեկան տղամարդ եւ ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսօր տեղի ունեցել կառավարության հերթական նիստը։ Կառավարության նիստի սկզբում վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակին, հիշեցնելով, որ վերջին օրվա տվյալներով արձանագրվել է կորոնավիրուսի 142 նոր դեպք, եւ վերջին շրջանում յուրաքանչյուր օր ունենք 100-ը գերազանցող դեպքեր։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, որ այսօր արտակարգ դրությունը կերկարաձգվի մինչեւ հունիսի 13-ը ժամը 17-ը ներառյալ, բայց կառավարությունը չի գնա սահմանափակումներ կիրառելու ճանապարհով։ Մեր ռազմավարությունը ընդհանուր առմամբ հետևյալն է, որ մենք պետք է գնանք ոչ թե սահմանափակումներ կիրառելու ճանապարհով, այլ պետք է գնանք այն ճանապարհով, որ արտակարգ դրության պայմաններում մարդկանց փորձենք համոզել, որտեղ անհրաժեշտ է պարտադրել, որ նրանք պահեն անվտանգության որոշակի կանոններ։ Եվ այստեղ բնականաբար, այսինքն մենք մեր ռազմավարությունը հետևյալն է, որ մենք կրկին հետ չգնանք փակման ռեժիմների։ Եվ բնականաբար այստեղ մեր մոտ հարց է առաջանալու, թե եթե հիմա այսպիսի ռազմավարություն ենք որդեգրում, ինչու նախկինում կայացվեց փակվելու մասին և սահմանափակումներ մտցնելու մասին որոշում։ Սրա համար կա մի քանի կոնկրետ պատճառ։ Առաջինը նախ մեր հիվանդանոցային կարողությունները ընդլայնելու անհրաժեշտություն կար, և մենք ինֆեկցիոն ոլորտում այդ սահմանափակումների շրջանում 300 տեղերը հնգապատկել ենք և դարձել ենք 1500 տեղ, և հիմա էլ այդ պրոցեսը շարունակվում է։ Բացի այդ, մենք անկեղծ ասած մարտին ունեինք հաշվարկ, որ եթե հանկարծ մեր մոտ իրադարձությունը զարգանա, օրինակ իտալական սցենարով, մեկ ամսվա ընթացքում մենք կորոնավիրուսից կունենանք 10,000 մահ։ Այսինքն մենք չգիտենք, համոզված չենք, որ հենց այդ սցենարով կընթանա, և եթե անկեղծ ասեմ, հիմա էլ համոզված չենք այդ սցենարով կընթանա, թե չէ։ Ուրեմն կանոն առաջին՝ պահպանել սոցիալական հեռավորություն և կամ շփվել միայն դիմակների առկայությամբ։ Կանոն համար երկրորդ՝ չախտահանված ձեռքերով չդիպչել դեմքին, աչքերին, քթի, բերանի հատվածում։ Եվ կանոն երրորդ՝ օգտվել այնպիսի սպասքից, որը կամ ջերմային մշակում է անցել, կամ էլ համապատասխան ձևով նյութերով մաքրված է, և այս կանոնի պահպանման պարագայում առանձնահատուկ պատասխանատվություն պետք է դրվի Հայաստանում գործող հանրային սննդի օբյեկտների վրա, և ընդհանրապես բոլոր բիզնեսի տեսակների համար պարետատունը արդեն կանոններ սահմանված է, և պարետի որոշման նախագիծը պատրաստ է այս ասվածի համատեքստում որոշումներ ընդունելու վերաբերյալ, և այս պայմաններում նաև ուզում եմ ասել, որ մենք ստիպված ենք, պարզապես չենք կարող չերկարացնել արտակարգ դրության ռեժիմը այն մտադրությամբ, որ մենք արտակարգ դրության պայմաններում այդպիսի խիստ սահմանափակումներ չենք պատրաստվում կիրառել, բայց արտակարգ դրության ռեժիմը անհրաժեշտ է որպես մի գործիք, որը անհրաժեշտ լինի կիրառել ըստ իրավիճակի։ Մի դեպք կա, մենք ինչքան մտածեցինք, որ բոլոր հնարավոր պարագաները այլ գործիքներով փորձենք կառավարել, բայց կա մի պարագա, որը իրականացնելու համար կարծես թե միայն արտակարգ դրության գործիքն է կիրառելի, դա այն դեպքն է, երբ որ կոնկրետ բնակավայր անհրաժեշտ է փակել, մուտքը և ելքը այդ բնակավայրից արգելել, դա հնարավոր է արտակարգ դրության պայմաններում միայն, և բայց ընդհանրապես կարող են լինել նաև այնպիսի զարգացումներ, և մասնավորապես պարիտատան գործունեությունը և որոշակի կանոններ պարտադրելու համար պարիտատան գործունեությունը այս պահի դրությամբ անհրաժեշտ է, իսկ դա պարիտատունը կարող է գոյություն ունենալ միայն արտակարգ դրության պայմաններում։
Այնուհետև կառավարությունը հաստատեց երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության 2020-23 թվականների ծրագրերը։ Միանվագ դրամական աջակցություն մարզային բնակավայրերում բնակարան ձեռք բերելու համար, կանխավճարի ապահովագրության համար դրամական աջակցություն, երեխայի ծննդով պայմանավորված աջակցություն հիփոթեկային վարկ մարող ընտանիքներին։ Ծրագրի հիմնական նպատակն ու խնդիրներն են աջակցել երեխա ունեցող ընտանիքների բնակարանային պայմանների բարելավմանը, համապատասխան պայմաններ ապահովելով ընտանիքների կայուն զարգացման համար, խթանել երեխա ունեցող ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման գործընթացը մարզային բնակավայրերում, ինչպես նաև երեխայի ծննդյան դեպքում վարկային բեռը թեթևացնելու միջոցով հնարավորություն ընձեռել շահառուներին համատեղել հիփոթեկային վարկի մարումը և երեխայի խնամքը, խթանելով ծննդելիությունը հիփոթեկային վարկ մարող ընտանիքներում։ 2020 թվականին նախատեսվում է միանվագ դրամական աջակցություն տրամադրել 245 շահառուի, կանխավճարի ապահովագրություն տրամադրել 540 շահառուի, երեխայի ծննդյան աջակցություն տրամադրել 300 շահառուի։ Ազգային ժողովում տեղի ունեցել արտահերթ նիստ։ Խորհրդարանը քննարկել է արտակարգ ռեժիմի երկարաձգման մասին հարցը։ Հայաստանի Հանրապետության պարետ փոխվարչապետ Տիգրան Ավինյանը ազգային ժողովում հայտնել է, որ մայիսի 18-ից կաշխատի տրանսպորտը, կբացվեն մանկապարտեզները, իսկ մայիսի 25-ից փակ և բաց վայրերում դիմակներ կրելը դառնալու է պարտադիր։ Նա նշել է, որ խախտողները կտուգանվեն ոստիկանության կողմից։ Ինչպես լավատեղյակ եք, մայիսի 1-ից սկսած որդեգրել ենք սահմանափակումների թույլատրման մարտավարությունը։ Այս ընթացքում հանվել է ազատ տեղաշարժի իրավունքի և տնտեսական գործունեության մի շարք տեսակների նկատմամբ կիրառվող սահմանափակումները։ Նախատեսում ենք, որ մայիսի 18-ից հանրային տրանսպորտ ամբողջովին կգործարկվի, կվերաբացվեն առևտրի իրականացման վայրերը, հանրային սննդի օբյեկտները կկարողանան ծառայություններ մատուցել նաև փակ տարածքներում, կգործեն մարզասրահները, բացօթյա պատմամշակութային վայրերը և մի քանի այլ թուլացումներ։ Միաժամանակ, քանի որ աշխատող ծնողների համար խնդիր է մանկահասակ երեխաների խնամքի ապահովումը, կվերաբացվեն նաև նախակրթարանները։ Սակայն շեշտեմ, որ բոլոր սահմանափակումների թուլացումներն ուղեկցվելու են համակեցության հստակ կանոնների սահմանմամբ, որոնց չկիրառումը հանգեցնում է համապատասխան տույժերի և տուգանքների։ Եվ ի վերջո, մեր գործարար համայնքը կանոնները պահելը պետք է դիտարկի որպես մրցակցային առավելություն, քանի որ պատասխանատու կազմակերպությունը զերծ է մնում պատասխանատվության ենթարկվելուց և իր աշխատակիցների վարակվելուց և արդյունքում գործունեությունը որոշակի ժամանակահատվածում դադարեցնելուց, և ամենակարևորն է, արժանանում է հաճախորդների վստահությանը, հիմնականում պատասխանատու հաճախորդների։ Բացի այդ, մայիսի 25-ից պարտադիր է դառնում ոչ միայն հանրային փակ, այլև հանրային բաց վայրերում դիմակների կրումը։ Կանոն խախտողները տուգանվելու են ոստիկանության կողմից։ Եվ ես ուզում եմ հատուկ շեշտել այս կանոնի մասին, որովհետև իրականում այս թուլացումները մեզանից հավելյալ ջանք են պահանջում, մեզանից հավելյալ ուշադրություն են պահանջում և հավելյալ պատասխանատվություն են պահանջում, որպեսզի վարակի տարածման արագությունը հնարավորինս պահպանվի այն չափով, որքանով որ հիմա է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են ռազմական կարիքների համար պետական պատվերի ձևավորման հետ կապված հարցեր։ Խորհրդակցությանը մասնակցել են անվտանգության խորհրդի քարտուղարը, վարչապետի աշխատակազմի ղեկավարը, ուժային կառույցների ու բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ղեկավարները։ Մենք որոշակի կառավարության կառուցվածքում ենք փոփոխություններ իրականացրել ռազմարդյունաբերական համալիրը, տեղափոխելով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության համակարգ
Եվ շատ կարևոր է արձանագրել, որ այս ընթացքում ես ինքս էլ անձամբ համոզվել եմ, որ այս խնդրի լուծման համար մտավոր եւ գիտական մասնագիտական ներուժ Հայաստանի Հանրապետությունում կա։ Եվ հիմա այդ ներուժի իրացման համար երկու կարևոր կոմպոնենտ մենք պետք է կարողանանք ապահովել պատշաճ մակարդակի։ Առաջինը կամ թվարկման հերթականությունը գուցե պատեհ չէ այստեղ, որովհետև ըստ էության զուգահեռ պետք է տեղի ունենա այդ երկրորդը, այդ երկուսը, խոսքը արտադրական հզորությունների ձևավորման մասին է եւ արտահանման ենթակառուցվածքների ձևավորման մասին։ Իհարկե սա երկարաժամկետ եւ ռազմավարական քննարկման եւ լուծման խնդիր է։ Այս փուլում մեզ համար կարևոր է, որ մենք կարողանանք մեր ռազմական ներքին ռազմական կարիքների պետական պատվերի ձևավորման եւ տեղադրման ընթացքում ճիշտ եւ արդյունավետ որոշումների կանգ, որպեսզի միայնույն ժամանակ լուծենք երկու խնդիր. Նախ առաջինը խթանենք ռազմարդյունաբերական համալիրի ռազմական արդյունաբերության զարգացումը Հայաստանում եւ մյուս կողմից պատշաճ կերպով կարողանանք ապահովել անվտանգության մեր ընթացիկ խնդիրները եւ այսօրվա քննարկումը հիմնականում նվիրված կլինի այդ խնդրին, տեսնելու համար թե մենք այս ընթացքում վերջին 1 տարվա ընթացքում մեր պայմանավորվածությունները, աշխատանքային որոշակի համակարգեր ստեղծելու եւ մեխանիզմներով ինչքանով են կարողացել կյանքի կոչել։ Այնուհետև խորհրդակցության ընթացքում վարչապետին զեկուցվել են վերջին 1 տարվա ընթացքում կատարված աշխատանքները, որոնք միտված են եղել աշխատանքային որոշակի համակարգեր եւ մեխանիզմներ ստեղծելուն առաջացած խնդիրների լուծման հնարավորություններին։ Արտահայտության նախարար Ռուստամ Բադասյանի եւ առողջապահության նախարարի տեղակալ Լենան Անուշյանի մամուլի ասուլիսն է տեղի ունեցել կառավարության մամուլի կենտրոնում։ Արտահայտության նախարար Ռուստամ Բադասյանը հրավիրած ասուլիսի ժամանակ ասել է, որ կորոնավիրուսից պաշտպանվելու ամենաապահով վայրը քրեակատարողական հիմնարկներն են։ Նախարարը նշել է, որ չնայած իր այս պնդմանը իրենք դատախազությանը միջնորդություն են ներկայացրել միջին եւ ոչ ծանր հանցագործությունների կատարման համար մեղադրվող անձանց խափանման միջոցը փոխելու վերաբերյալ։ Փոփոխություն է կատարվել կատարողական հիմնարկներին վերաբերող կարգավորումներում, ըստ որի մեկ անձի կողմից մեկ շաբաթվա ընթացքում մեկ հանձնուկ կթույլատրվի հանձնել դատապարտյալին պայմանով, որ կրկին բոլոր այդ պահանջներն ու պայմանները կապահովվեն։ Մնացած բոլոր կարգավորումները, թե էլեկտրոնային հաղորդակցության միջոցների վերահսկումը, թե ազատ տեղաշարժի մյուս բոլոր սահմանափակումները, թե Հայաստանի Հանրապետության մուտք գործելու եւ ելք կատարելու բոլոր սահմանափակումները շարունակում են կիրառելի մնալ, եւ ես հույսով եմ, որ այս բոլոր միջոցառումները մեր նպատակին, այն է վարակի տարածումը հնարինս կանխարգելել եւ հնարություն տալ առողջապահական մարմիններին, որպիսի բուժումը իրականացվի հնարավորինս արդյունավետ եղանակով եւ հնարավորինս քիչ վարակված անձանց շրջանակի մասով իր արդյունքը կտա։ Առողջապահության փոխնախարարն ասուլիսի ժամանակ հաստատել է այն տեղեկությունը, որ նախարար Արսեն Թորոսյանը ինքնամեկուսացել է։ Նա ասել է, որ նախարարության աշխատակիցներից մեկի մոտ հաստատվել է կորոնավիրուսի համավարակը, եւ դրանով պայմանավորված էլ թե նախարարը, թե մի քանի այլ աշխատակիցներ ինքնամեկուսացվել են։ Հայաստանը ձեռք է բերել 100 շնչառական սարք, եւս 70-ը գնման գործընթացում է, ասուլիսի ժամանակ նշել է առողջապահության փոխնախարար Լենան Անուշյանը։ Պաշտոնյան տեղեկացրել է, որ այս պահի դրությամբ 6 անձ է միացված արեստական շնչառական սարքերին, սակայն բացառված չէ, որ նրանց թիվը մեծանա։ Պատրաստվածությունը մեծանալով փորձում ենք համակարգը պատրաստել նոր հիվանդների ուրեմն ընդունման դեպքում պատրաստ լինելու եւ այդ ծառայությունները ապահովելու համար, եւ արդեն ասացի, որ 6 հոգի են ներկայում գտնվում արեստական շնչառության սարքերին միացված, հուսանք, որ այն ամենայնիվ թվերի ավելի մեծ աճ չի գրանցվի եւ կարիք չի լինի օգտագործել բոլոր այն պահեստավորված եւ ձեռքբերված արեստական շնչառության սարքերը,
Հակառակ դեպքում ուզում եմ այստեղ ուղղակի նշել, որ թվերը բարձրանալու դեպքում մենք մեր ռազմավարությունը նույնպես փոխելու ենք եւ արդեն իսկ փոխում ենք։ Ներկայումս մեր ռազմավարությունը կարանտինի մեկուսացման ուղարկելու հատուկ վայրերում, որոնք որ հիմնական դրանք հյուրանոցներն էին, մենք հիմա ավելի փոխելու ենք եւ այդ վայրերում տեղակայելու ենք այն հիվաններին, ովքեր որ որևէ կլինիկական սիմպտոմներ չունեն, եւ դրանով փորձելու ենք միաժամանակ, քանի դեռ կհերիքեն այդ բոլոր ուրեմն տեղերը, մահճակալները հիվաններին տեղակայելու համար, փորձելու ենք զերծ պահել հիվաններին տուն ուղարկելուց, սակայն միաժամանակ հետո այն պահից, երբ սկսած, երբ որ մենք չենք կարողանա ապահովել իրենց նկատմամբ բժշկական հսկողությունը նույն այդ հյուրանոցներում եւ հիվանդանոցներում նույնպես, այդ դեպքում արդեն ռազմավարությունը մշակվել, որ անցնելու ենք մյուս ռազմավարությանը եւ բոլոր թեթեվ ձևերին արդեն թողնելու ենք տանը եւ բժշկական հսկողություն ենք ուրեմն նրանց նկատմամբ սահմանելու ԱԱՊ-ի առողջության առաջնային պահպանման օղակի կողմից, եւ օգտագործելով առիթը ուզում եմ եւս մեկ անգամ կրկին հորդորել մեր բնակիչներին պահպանել բոլոր այն կանոնները, որոնք որ հաստատվել են Պարետի կողմից, եւս մեկ անգամ կրկնել, որ շատ կարեւոր է յուրաքանչյուրից ներդրում այս համաճարակի կառավարման ընթացքում պաշտպանելու սոցիալական հեռավորությունը, կրելու դիմակներ այն վայրերում, որտեղ որ Պարետի ցուցմամբ հաստատված է, ձեռքերը հաճախակի լվանալով, փորձելով սերտ շփումներ չունենալով որևէ անձի հետ։ Ես ուզում եմ կոչով դիմել մեր բոլոր բնակիչներին, որ պետք է յուրաքանչյուր անձի, լինի դա ձեր հարևանը, լինի դա բակի ընկերը, թե աշխատանքային գործընկերը, բոլորին դիտարկեք որպես պոտենցիալ կորոնավիրուսային հիվանդություն ունեցող անձի եւ կիրառեք բոլոր այն միջոցները, որոնք որ մենք ձեզ հորդորում ենք կիրառել։ Ես ուզում եմ նաև կոչով դիմել մեր բուժ աշխատողներին, որ իրենք ցանկացած պացիենտի, ով մուտք է գործում առողջապահական համակարգ իրենց բուժի մնարկ, դիտարկեն որպես կորոնավիրուսային պոտենցիալ հիվանդ եւ կիրառեն բոլոր այն պաշտպանիչ միջոցները, որոնք որ մենք բազմիցս տեղեկատվության միջոցով հաղորդել ենք իրենց, եւ միայն այդ դեպքում, երբ բոլորս միասին միավորենք մեր ուժերը եւ մեր ներդրումը ունենանք, մենք կկարողանանք կառավարելի դարձնել այս համաճարակը, եւ այդ դեպքում բոլոր այն սարքավորումները, որոնք ձեռք են բերվել, հնարավորություն կլինի կիրառել անհրաժեշտության դեպքում, եւ չենք ունենա դեպքեր, երբ որ մարդը կարիք կունենա արհեստական շնչառության սարքի, բայց ցավոք սրտի դա արկա չի լինի իր համար, եւ մենք այդ դեպքում մեծ հավանականությամբ կունենանք ավելի մեծ կորցրած մահեր։ Շնորհակալություն, Տիկին Անուշյան, հարցնում են Արսեն Թորոսյանն ինչ-ինչ էր մասնակցում, արդյոք նա նույնպես մեկուսացել է, թեստ հանձնել է, թե ոչ։ Պետք է նշեմ, որ կորոնավիրուսային հիվանդությունը ներկայումս, ինչպես արդեն ասացինք, համայնքային տարածման փուլում է եւ ցանկացած աշխատանքային վայրում, ցանկացած բնակելի շենքում, ցանկացած կազմակերպությունում կարող է գրանցվել։ Եվ որևէ մի կազմակերպություն, չնայած ես ուրախ եմ, պարոն Վադասյանը նշեց, որ կալանավայրերում ձեռնարկվել են համապատասխան միջոցառումներ, եւ պետք է ավելացնեմ, որ այդ միջոցառումները հենց առաջին օրվանից են ձեռնարկվել, եւ մենք ուրախությամբ պետք է նշենք, որ բոլոր այն միջոցառումները, որոնք որ կկանխեն վարակի տարածումը, իրականացվում են, եւ դրա շնորհիվ է, որ մենք այսօր այդպիսի արդյունքներ ունենք, բայց միևնույն է, որևէ մի կազմակերպություն զերծ չի կարող երկար մնալ կորոնավիրուսային հիվանդության թափանցումից, եւ բոլոր կազմակերպություններում կարող են գրանցվել դեպքեր, եւ այդ կազմակերպություններում գրանցված դեպքերի արդյունքում, այո, կարող են լինել ինքնամեկուսացված անձինք։ Այս պարագայում մենք նույնպես անմաս չենք մնացել, առողջապահության նախարարությունում ունեցել ենք դեպք, որի պատճառով եւ որոշակի աշխատակիցներ, այդ թվում նաեւ պարոն Թորոսյանը, ինքնամեկուսացված են։
Արտակարգ դրությունը երկարացված է եւս 1 ամիս, որոշ սահմանափակումներ ուժի մեջ կլինեն Պարետի հրահանգները, սակայն կարծես ոչ բոլորի համար են։ Գյումրու կենտրոնական հրապարակում ակտիվ տեղաշարժ քաղաքացիները դրսում են առանց դիմակների ու ձեռնոցների։ Հասարակության մեջ շատ են թերահավատները համավարակի նկատմամբ։ Ես չեմ հավատա կորոնավիրուսի գոյացմանը։ Ինչու՞։ Կարծիքովս կեղծ է։ Հայաստանի քաղաքացիների շրջանում ակտիվորեն տարածվում է որ կորոնավիրուս հիվանդությունը իրականում բլեֆ է, գոյություն չունի եւ այլն եւ այսպես շարունակ։ Սարկած գործ է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը խնդրին անդրադարձավ հենց կառավարության նիստի ժամանակ բնակչության թերահավատությունը կապված է անախտանիշ դեպքերի հետ, սակայն վարչապետը շարունակում է զգոնության ու լրջության կոչ անել։ Պետք է գնանք ոչ թե սահմանափակումներ կիրառելու ճանապարով, այլ պետք է գնանք այն ճանապարով, որ արտակարգ դրության պայմաններում մարդկանց փորձենք համոզել, որտեղ անհրաժեշտ է պարտադրել, որ նրանք պահեն անվտանգության որոշակի կանոններ։ Արտակարգ իրավիճակը չպետք է խանգարեր տնտեսությանը, որովհետև հիմա փորձը ցույց է տալիս, որ տնտեսության կանգ առնելը տանում է տնտեսության անկմանը, որը նման աղքատ երկրի համար կարող է ճակատագրական լինել։ Ամենաճիշտ որոշումն այս մեկն էր, որովհետև Հայաստանը միակ երկիրն էր, որ կարանտինից դուրս եկավ աճող թվերով, ու այդ շատ վատ է փոքր երկրի համար։ Ես թվում է մի քիչ պատասխանատվությունը չի խանգարի։ Եթե ստատիստիկան, առողջապահության ստատիստիկա այս ելնելով պետք է մենք ավելի շատ ուղղորդվենք, թե ինչպես է կատարվում։ Այն ինչ որ ես ինքս աշխատող եմ, ինչ իմ աշխատանքից փակվելու պահով զգացվում է ուսանողների եւ մյուսների անհանգստությունը, որտեղ անհրաժեշտություն կա, բայց եթե պետք է նաեւ առողջության պահով բանակ։ Պարտադիր է արդյոք դիմակների ու ձեռնոցների կրումը, դա հիմնականում որոշ տարածքներ մուտք գործելու հետ է կապված։ Պաշտպանիչ միջոցներ կրել է յուրաքանչյուր քաղաքացու սեփական անձի ու շրջապատի հանդեպ պատասխանատվության հարցն է։ Պետք է դիմակներ կրել հաճախակի նրանք փոխելով, հաշվի առնելով սոցիալ-տնտեսական վիճակը Հայաստանում, չեմ կարծում, որ մարդիկ ի վիճակի են օրական 3-4 դիմակ փոխելու։ Մեր ապահովության համար պարտավոր ենք։ Ինչ է։ Կրելու։ Ես ասում եմ, ամենայն դեպս ամեն պաշտպանիչ միջոց էլ պետք է։ Մի վնասիր սկզբունքը միշտ պետք է գործի ամեն հարակայում։ Քաղաքային եւ միջմարզային տրանսպորտը կշարունակի չաշխատել ներկա պահին։ Մարդիկ հիմնականում տաքսիներով են երթևեկում, ջերմաստիճանի բարձրացմանը զուգահեռ դրսում կյանքն ավելի է ակտիվանում, ինչն էլ իր հերթին նոր կորոնավիրուսի տարածման վտանգն է մեծացնում։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Արցախում տնտեսական առաջնահերթություն հրճակված զբոսաշրջության կրած վնասները բնականաբար հարված են հասնելու ողջ տնտեսությանը։ Ոլորտի պատասխանատուները եւ կազմակերպությունների ներկայացուցիչները կանխատեսում են հետագա զարգացումները, հաշվարկում ռիսկերը։ Խնդիրները հիմնականում այն են, որ այս պայտրությամբ սահմանները փակ են եւ ոչ մի տուրիստ ոչ գալիս են, ոչ գնում են ներգնա եւ արտագնա տուրիզմը լրիվությամբ փակ է այս պայտրությամբ։ Ճամփորդական սահմանափակումներն են գրեթե բոլոր աստիճաններում, սկսած մասնակի սահմանների մասնակի փակումից, ավարտած սահմանների ամբողջական փակումից եւ զբոսաշրջային ճամփորդությունների ամբողջական սահմանափակումներից։ Առաջիկա զարգացումները հուսով են ավելի լավատեսական կլինեն, փակ սահմանները կբացվեն, մարդկանց տեղաշարժի սահմանափակումները կմեղմվեն։ Որոշ գնահատականներով 1-2 տարի պետք է լինելու, որպեսզի վերականգնվեն այն տեմպերը, որոնք եղել են միջև ճգնաժամը։ Ինչպես գիտենք, զբոսաշրջությունը այնպիսի ոլորտ է, ինչքան էլ դինամիկ զարգացող ոլորտ լինի, բնականաբար ճգնաժամից հետո բավականին դժվար է վերականգնվում։ Ելնելով ներկա իրավիճակից, Արուս Ադամյանը մշակում եւ իրագործում է այնպիսի նախագծեր, որոնք կհետաքրքրեն ներքին զբոսաշրջիկներին, այսինքն տեղացիներին։ Եղանակները լավանալուն պես արդեն մենք սկսել ենք մեր ամենօրյա, հա, այսպես ասած, տուրերը գոնե ներքին շարժ ունենալու համար։ Հիմնականում 1-օրյա տուրեր են այս պահի դրությամբ միջև Հայաստանի հետ սահմանի բացումը, բոլոր մեր տեսաժան վայրերը, ինչպես նաև քայլարշավներ։ Այս պահի դրությամբ ամեն կիրակի ենք կազմակերպում, հետագայում արդեն վիքենդյան տուրերա լինելու 3-4 օրվա տուրեր։
Հաշվի առնելով արտակարգ իրավիճակը, ներքին արշավների նախագիծը ունի իր խիստ կանոնները, անպայման տեղում կատարվում է ջերմաչափում և ախտահանում, իսկ մասնակիցների թիվը նույնպես ունի իր սահմանափակումները, բացի այդ… Մեկ օր առաջ արդեն վերջնական հաստատում ենք տալիս, ովքեր են մեկնելու տուրին, ով չէ։ Լինում են դեպքեր, որ ասենք ջերմություն են ունենում, անձամբ իրանք չեն գալիս մասնակցում։ Հարցին, թե հիմնականում ովքեր են արշավների մասնակիցները և արդյոք չեն վախենում վարակվելուց, պարզ դարձավ, որ արցախցիները զգույշ են, բայց միաժամանակ չեն ուզում պարտադրված արձակուրդները տանը անցկացնել։ Ընտանիքներ, երիտասարդներ մասնակցում են մեր տուրերին, ինչպես նաև սկսել են սոսպաթեթի տրամադրումը, արդեն մեր մոտ արդեն ներքին ավելի մեծ շարժ կնկատվի։ Վիճակագրական տվյալներով հունվար-ապրիլ ամիսներին 54% անկում է արձանագրվել, այդ տենդենսը կշարունակվի այնքան, որքան փակ կլինի ճանապարհները։ Համար մեր խնդիրը իրացվելության հետ խնդիրն է տնտեսավարողների համար, քանի որ եթե չկա շուկա, պարզ է, որ համապատասխան բիզնեսի համար են առաջանում խնդիրներ, իսկ զբոսաշրջության համար շուկան, զբոսաշրջիկներն են, զբոսաշրջային ճամփորդություններն են, որոնք հիմա գրեթե հավասարեցվել են զրոյի։ Զբոսաշրջությունը համաշխարհային տնտեսական զարգացման հիմնական գործոններից մեկն է, որը նպաստում է երկրի կայուն տնտեսական առաջընթացին։ Արցախում ծրագրեր են մշակվում մասնավոր սեկտորին աջակցելու համար։ Մենք շեշտը դնելու ենք հենց ներքին տուրիզմի զարգացման վրա, ինչը պաշտոնական վիճակագրության վրա օտարերկրյա քաղաքացիների իհարկե չի ազդելու, բայց որոշակի ակտիվություն է, տնտեսական ակտիվություն է բերելու զբոսաշրջային ոլորտում գործունեություն ծավալող տնտեսավարողների համար։ Տնտեսական գործունեության տեսակների սահմանափակումները վերացնելուց հետո կարելի է ասել, որ զբոսաշրջության ոլորտը ամբողջական վերականգնման քայլեր կսկսի։ Ոլորտի ներկայացուցիչը լավատես է։ Ամեն դեպքում մենք հույս ունենք, որ այս տարվանից արդեն սահմանները կսկսեն բացվել։ Մակին առընթեր զբոսաշրջության համաշխարհային գազմակերպությունը միջազգային տուրիզմի ապագայի վերաբերյալ կանխատեսումներ արել և իրադարձությունների զարգացման 3 հավանական տարբերակներ մատնանշել։ Գազմակերպությունը 2020 թվականի համաշխարհային զբոսաշրջային այցելությունների 20-ից 30% անկում է կանխատեսում, 300-ից 450 միլիոն այցելությունների մասին է խոսքը։ Այս շաբաթվանից սկսած բժշկական դիմակները պարտադիր են սպիտակ տան աշխատակիցների և այցելուների համար։ Որոշումն ընդունվել է այն բանից հետո, երբ սպիտակ տան մի շարք աշխատակիցների կորոնավիրուսի տեստավորման արդյունքները դրական արդյունք ցույց տվեցին։ Նրանց շարքում է փոխնախագահի մամլոյ քարտուղար Քեթի Միլլերը։ Նախագահ Թրամփն ընդգծել է, որ դա իր որոշումն էր, սակայն շեշտել, որ չի կրում դիմակ, քանի որ ֆիզիկապես հեռու է մնացած աշխատակազմից։ Նախագահը երբեք չի կրել դիմակ հանրային հանդիպումների և միջոցառումների ընթացքում համաճարակի բռնկումից վեր։ Նա ընդգծում է, որ դա իրեն որպես նախագահի անհարմարություն է պատճառում միջազգային այլ առաջնորդների հետ հանդիպումների ընթացքում։ Նրա մտահոգությունն ունի քարոզչական հիմքեր, թե ինչպիսի տեսք կունենա Միացյալ Նահանգների նախագահը դիմակով։ Հավանաբար դա նրա թուլության նշանն է։ Ապրիլի սկզբին Միացյալ Նահանգների վարակի վերահսկման և կանխարգելման կենտրոնը կոչեց ամերիկացիներին կրել դիմակներ կորոնավիրուսի տարածումը կանխելու համար։ Ամենում սակայն դիմակ կրելը վերածվել է որոշակի քաղաքական դիրքորոշման արտահայտման։ Օրինակ, ըստ վերջին հարցումների, հանրային վայրերում դիմակները կրում դեմոկրատների 79% և հանրապետականների 59%-ը։ Բացի այդ, երկրի հատուկ դրության վերածման կողմնակիցների ցույցերին վերջիններս ևս առանց դիմակների էին։ Այս ցուցարարներին իր աջակցությունները հայտնել նախագահ Թրամփը։ Այս նույն խումբը հակված է հավատալու դավադրության մի շարք տեսություններին կորոնավիրուսի մասին, ըստ որոնց համավարակը միջոց է Թրամփին իշխանությունից հեռացնելու համար։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին քննադատել են նախագահ Թրամփին դիմակ չկրելու համար, ընդգծելով, որ նախագահը պետք է օրինակելի լինի այլ ամերիկացիների համար։ Միևնույն ժամանակ վերլուծաբաններն ափսոսանք են հայտնում, որ հանրային առողջապահության հետ կապված նման կարևոր հարցերը դարձել են միջկուսակցական պայքարի թատերաբեմ։ Կորոնավիրուսով վարակված անձանց թիվը շարունակում է աճել աշխարհում, երբ մի շարք երկրներում սահմանափակումների մեղմացումներ իրականացվելուց հետո նկատվում են հիվանդության բռնկման նոր կետեր։ Ընդհանուր հաշվարկով մինչ այսօր այս հիվանդության հարուցիչով է վարակվել ավելի քան 4,381,000 մարդ, ակտիվ վարակակիրները կազմում են մոտ 2.5 միլիոն, մահացել է ավելի քան 294,000 մարդ։ Միայն ԱՄՆ-ի Նյու Յորք նահանգում մահացությունները հասել են 27,000-ի, ԱՄՆ-ում, որտեղ վերջին մեկ օրվա ընթացքում գրանցվել է 4,025 նոր դեպք, մինչ այժմ մահացածների թիվը անցել է 83,000-ը։
Մեծ Բրիտանիա մեկ օրվա ընթացքում հիվանդությանը զոհ է գնացել 494 մարդ, մահացությունների թիվը 3 շաբթի օրվա տվյալներով հասցնելով 33,000-ի։ Ասենք, որ նախորդ օրը այստեղ շատ ավելի մեծ թվով հիվանդներ էին մահացել 627։ Կառավարությունը մշակել է մի ծրագիր, ըստ որի պարտադիր պարապուրտի անցած աշխատավորները կշարունակեն ստանալ իրենց աշխատավարձի 80% չափով գումար, որը առավելագույնը կարող է կազմել 2500 ֆունտ ստերլինգ։ Ֆրանսիան, որտեղ մինչ այժմ մահացել է մոտ 30,000 մարդ, փաստորեն այդ ցուցանիշով անցնում է Իսպանիային, որտեղ մահացությունների թիվը կազմում է 27,000։ Մահացությունների թվով Ֆրանսիային գերազանցում են Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան և Իտալիան, սակայն վերակենդանացման բաժանմունքներում հիվանդների թիվը կրճատվել է 170-ով։ Մարտ ամսից ի վեր վարակի 178,000 դեպք գրանցած Ֆրանսիան 2 շաբթի օրվանից սկսել է մեղմել սահմանափակումները։ 3 շաբթի օրվանից որոշ քաղաքներում, ինչպես օրինակ Նիցայում, սկսում են աստիճանաբար բացել դպրոցները, սակայն երկրի առողջապահության նախարարը մերժել է Փարիզի զբոսայգիները վերաբացելու քաղաքապետի պահանջը։ Իսպանիայում գրանցվել է մեկ օրվա ընթացքում մահացությունների թվիաչ 176, երբ նախորդ օրը այն կազմում էր 123։ Գրանցվել է նաև վարակի տարածման արագության որոշաչ, եթե 2 շաբթի օրվա տվյալներով մեկ օրում հայտնաբերվել էր 373 նոր դեպք, ապա 3 շաբթի օրը այն կազմել է 426։ Այսօր Իսպանիայում կա 271,000 վարակակիր։ Անցած 24 ժամերի ընթացքում Ռուսաստանում հայտնաբերվել են նոր 10,899 վարակակիր, ինչը մինչ այժմ վարակվածների թիվը հասցնում է 242,000-ի։ Արդեն 10-րդ օրն է, որ Ռուսաստանում ամենօրյա նոր դեպքերի թիվը գերազանցում է 10,000-ը։ Այս երկրում մինչ այժմ իրականացվել է մոտ 6 միլիոն թեստավորում։ Իրանում նոր դեպքերի թիվը այսօր կազմել է 1958, նախորդ օրվա 1481-ի դիմաց, երկիր, որտեղ կորոնավիրուսը խլել է ավելի քան 6700 կյանք, մեկ օրում գրանցել մահացության 48 դեպք։ Թուրքիայում մինչ այժմ վարակվել է 141,000 մարդ, մահացել 3894-ը։ Ադրբեջանում վարակվածների թիվը կազմում է 2758, այստեղ մահացել է 35 վարակակիր։ 647 դեպք է գրանցվել Վրաստանում մահացության 11 դեպքերով։ Հայաստանում 3 շաբթի օրվա տվյալներով մինչ օրս վարակվել է 3718 մարդ, մահացել են նրանցից 48-ը։ Սակայն աշխարհը այլևս չի կարողանում մնալ տանը։ Ինչպես Եվրոպական Միության պաշտոնատար անձինք են ասում, Եվրոպայում զբոսաշրջությունը կվերականգնվի այս ամառ։ Համազգային այգու հայ պարկի ստեղծման ծրագիրն է այսօր քննարկվել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի գլխավորությամբ նախագահի նստավայրում տեղի ունեցած աշխատանքային հանդիպմանը։ Մասնակցել են Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մերջյանը, Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկ Ակարշամյանը, Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտի տնօրեն Մար Գրիգորյանը։ Օրերս նախագահ Սարգսյանը ներկայացրել էր Ծիծեռնակաբերդի այգու տարածքում հայ պարկ հիմնելու իր գաղափարը։ Նա առաջարկել է Ծիծեռնակաբերդի տարածքում ստեղծել հայ պարկ համազգային այգի, որը կսկսվի հայոց ցեղասպանության զոհերի հուշարձանի մոտից և կձգվի մոտավորապես 103 հեկտար։ Առաջին մասը լինի, ասեմ, պայմանական է, վերջնական դիզայնը չկա, լինի մեր կործված ենթադրենք վանեցիները, հետո լինեն Սփյուռքի մեր առանձին կենտրոնները, օրինակ Մարսել, Մոսկվա, Նոր Նախիջևան, եւ այդ փոքրիկ այգիների հավաքածու լինի, որտեղ ամեն մեկը, ի վերջո, այդ համայնքները կապված լինեն դրա հետ։ Հաջորդը լինում է նաև այսօրվա Հայաստանն ու Արցախը, այսինքն Երևանի պետական համալսարանի մի փոքրիկ կտոր, ասենք, նույն Սլավոնը, ամենամատ իր այգու կտորն ունենա։ Եվ այսպես բոլորս միասին մի հատ ընդհանուր այգի ունենք, նախ այգի ունենանք, որտեղ քաղաքում այգի չկա։ Անդրադարձը եղել նաև այգու նախագծի իրականացման մոտեցումներին, նախագահը նշել է, որ հանրային այգիների ձևավորման և լանդշաֆտային ճարտարապետության մեջ մասնագիտացված աշխարհահռչակ ընկերությունը տարիներ առաջ իր պատվերով համապատասխան ուսումնասիրություն է կատարել և մասնագիտական առաջարկ ներկայացրել։ Մայիսի 2-ին ոստիկանության Թումանյանի բաժին զանգահարած Ծաթեր գյուղի բնակիչը հայտնել էր, որ շունը հարձակվել է կնոջ մոր վրա և ստացած վնասվածքներից զոհքանչը մահացել է։ Նյութերի նախապատրաստման ընթացքում Թումանյանի ոստիկանները պարզեցին, որ նույն օրը կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն է տեղի ունեցել Փեսայի և զոհքանչի միջև։ Վիճաբանության ընթացքում Փեսան ծեծել էր զոհքանչին, ինչից հետո տամբակի շան կապն արձակել էր, տարել տուն և բաց թողել։ Շունը 78-ամյա Գյուլասար Մախսուդյանին հոշոտել էր։ Դեպքի արդիվ քրեական
գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի 14-րդ կետի հատկանիշներով։ Դիտավորության պարոշությանը ծանր վնաս պատճառելը, որ նանոզգուշությամ պարաջացրել է տուժողի մա։ Ծաթեր գյուղի 37-ամյա բնակիչը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մայիսի 11-ին Երևանի վարչական տարածքում կողոպուտ էր կատարվել։ Օրը ցերեկով ինչ-որ մեկը Տիգրան Մեծի Պողոտայի շենքերից մեկի մոտ թիկունքից մոտեցել էր մի կնոջ, պոկել պարանոցի ոսկյա շղթան և դիմել փախուստի։ Դեպքից ժամեր անց կատարվածի վերաբերյալ ոստիկանության Երևանի բաժնում հաղորդում ստացվեց, վնասի չափը մոտ 250,000 դրամ էր։ Օպերատիվ խումբը մեկնեց Տիգրան Մեծի Պողոտա, կողոպուտը շքամուտքի դիմաց էր եղել ժամը 11-ի սահմաններում։ Ես շուկայից էի գալիս, չեմ նկատել, որ ինչ-որ մեկը հետևում ակամ ինչ, որ հասա հայտ մեր բակը, որ պետք է մտնեմ մուտքը, պատիեզդը, այդ պահին մեկը վազելով եկավ, ձեռը գցեց վզնոց պոկեց ու փախավ։ Կինը կողոպտողին թիկունքից էր միայն տեսել, դուժովի հետ զրույցից ոստիկաններն արդեն մոտավոր պատկերացնում էին, թե կասկածյալն ինչ տարիքի է, ինչ կազմվածքի, սակայն տղամարդու արտաքին նկարագիրը պարզելը բացահայտման համար քիչ էր անհրաժեշտ էր շեշտել անձնական տվյալները, գտնվելու վայրը և, որ ամենակարևորն է, հայտնաբերել նրան։ Անհայտ անձի ինքնությունը պարզելու նրան և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ քրեական հետախույզներն անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին, բացահայտման աշխատանքներին միացան նաև ոստիկանության այլ ստորաբաժանումներ և հետևողական աշխատանքներ Տանկիշտորիվ կասկածվողը հաջորդ օրնից քայտնաբերվեց։ Ռոսկանցյան Երևան քաղաքի վարչության ծառայողների հետ համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացանք, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Տիգրան Մեծ Պողոտայի 34-ամյա մի բնակիչ։ Մայիսի 12-ին կասկածվողի ջրաշեն առաջին փողոցից բերման ենթարկեցինք ռոսկանցյան Երևանու բաժին։ Կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են, գողոնը հայտնաբերվել է, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Մայիսի 12-ին ոստիկանության հրազդանի բաժնի ծառայողները հետախուզական միջոցառումների շնորհիվ փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ հրազդանի կենտրոն թաղամասում բնակվող 54-ամյա Միկին մայիսի 11-ին մտել է հրազդանի Վանատուր թաղամասի տներից մեկն ու գողացել հյուրասենյակում դրված դրամապանակը։ Ըստ տուժողի դրամապանակում եղել էր $400, 102,000 դրամ, բանկային քարտեր և այլն։ Հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող կինը հրավիրվեց ոստիկանության հրազդանի բաժին ու խոստովանեց կատարածը։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց հափշտակված գումարից 60,000 դրամ։ Հայտնաբերվեց նաև գողացված դրամապանակը, որը կասկածվողը նետել էր աղբամանը։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Մայիսի 12-ին կեսգիշերին մոտ ոստիկանության Շենգավիթի բաժնում կրակոցների վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Շիրակի փողոցի բնակիչներից մեկն ահազանգել էր 102 և հայտնել, որ տարածքում ծես կրտուկ է, հնչում են կրակոցներ։ Դեպքի վայր մեկնեցին օպերատիվ խմբեր ոստիկանության Երևան քաղաքի վարչությունից, Շենգավիթի բաժնից ու Չարբախի բաժանմունքից։ Համատեղ միջոցառումներով քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկանները գտան դեպքի վայրը։ Շիրակի փողոցի առաջին նրբանցքի 5-րդ շենքի բակում հայտնաբերվեցին արնանման հետքեր, կոտրված ակնոց ու 9 մմ տրամաչափի կրակված պարկուճ։ Տեղում իրականացված օպերատիվ միջոցառումների շնորհիվ ոստիկաններն արագ պարզեցին միջադեպի մասնակիցների շրջանակը։ Շուտով հայտնի դարձավ ոչ միայն նրանց, այլև կրակողի ինքնությունը։ Շիրակի փողոցում բնակվող 30-ամյա տղամարդը դեպքից 2 ժամ անց հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, ապա ներկայացվեց նախաքննական մարմնին ու ձերբակալվեց։ Զենքի գործադրմամբ կատարված խուլիգանության և ապօրինի կերպով զենք ձեռք բերել լու իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։